Բարի լույս բարեկամներ, մեր այսօրվա հաղորդման շրջանակներում կուղևորվենք Լոս Անջելես, ուր համեղ մանթի պատրաստելու մեծ համբավ ունի Սարգիս Եղիազարյանը։ Դիտենք տեսանյութը։ Պասադենայի ամենահայկական թաղամասերից մեկում 14 տարի է գործում է մանթի ֆեքտրին։ Եղիազարյանների ընտանիքին պատկանող բիզնեսի ու մանթիի համի մասին այստեղ բոլորը գիտեն։ 4 տարի առաջ ընտանեկան բիզնեսը կառավարելու գործը ստանձնեց Սարգիս Եղիազարյանը, ծնողների ժառանգություն ստանալով համեղ կերակուրներ պատրաստելու նուրբ արվեստի գաղտնիքները։ Առաջին քայլը մանթին մանթեով փոխելն ու օտարներին բացատրելն էր հայկական մանթիի համն ու բաղադրատոմսերը։ Ուզում ենք as even as possible բացենք, որ ամեն կտորը նույն չափի բացվի, սոսեն, մի քիչ էսյան, մի քիչ էսյան, ամեն առավոտ, տարն գալի առավոտ շուտ շինում ենք, ամեն առավոտ, էսյա պրոսեսը։ Սկզբնական շրջանում հիմնական այցելուները հայեր են եղել, իսկ այսօր հայ եւ օտարազգի այցելուների թիվը հավասարվել է։ Օտարներին մանթին ճիշտ բացատրելու հարցում օգնության է հասել Los Angeles Times-ի հոդվածը։ LA Times-ի մեջ article են գրել dumpling։ Ու dumpling of բանը, արդեն dumpling-ը կփա։ Բոլորը գիտեն dumpling-ը, մանթը is a dumpling։ So, հենց որ հարցնում են, ասում եմ open-faced boat-shaped dumpling։ Այստեղի մասին բազմաթիվ հոդվածներ են գրել ամերիկյան առաջատար թերթերը։ Շուտով Սարգիսը նախատեսում է երկրորդ եւ ամենամեծ մասնաճյուղը բացել հայաշատ Գլենդել քաղաքում։ Երազանքները, սակայն, այսքանով չեն սահմանափակվում։ Ամբողջ ցանկս մեր տունը neighborhood kitchen-ն է։ Մաման պապան սահորը ճաշ են շինում, երեխեքո գալիս են մեր տունը ճաշ են ուտում։ So I think Sarah's bato, ճաշ են շինում, Chanel, Ubel, Denol wants and շինում։ Ու փոքրուց մաման պապան միշտ մանթա են ու սուգորեք են շինում։ Ու ամենասիրած ճաշը հենց մանթա եւ սուգորը։ Գաղտնիքը սերն է, որ ամեն ինչ զերո ենք շինում, ամեն ինչ թարմ, ամեն առավոտ հելնում ենք, պատրաստում ենք ձեր համար, գաղտնիքը հետ է։ Ուրիշ մեծ գաղտնիք չկա, դերում եք միսը եւ խմորը։ Միսը I use quality over quantity, only the best. I don't go for the cheap stuff. Միսի համնելա շատ կարևոր։ Աղ եւ բիբար։ Այդքան բան։ Ես 4 տարի եմ եկել բացել։ Մաման պապան ստեղ են եղել 14 տարի արդեն, բայց ես 4 տարի առաջ որոշեցի, որ ես պիտի վերցնեմ ու մեծացնեմ այս բիզնեսը։ Եկեք ստերեմ խոսի։ Իմ ամենամեծ երազանքը եւ vision-ը, ուզում եմ world franchising։ Ուզում եմ ամեն տեղ multi factory բացել, state մինչեւ Հայաստան։ So hopefully one day կհասնեմ իմ vision-ը, իմ նպատակը եւ իմ երազանքը։ Յուրաքանչյուր օր Սարգիսը ծնողների օգնությամբ պատրաստում է մինչև 10,000 մանթի։ Ասում է, մինչ իմ այս բիզնեսում ներգրավելը այս թիվը եղել է 2500։ Օրվա վերջում մանթի սովորաբար չի մնում, շատ արագ սպառվում է։ Բոլորին խորհուրդ է տալիս նախապես պատվիրել։ Բոլոր նրանք, ովքեր ցանկանում են սննդի բիզնեսով զբաղվել, Սարգիսը նա խորհուրդ է տալիս մեծ համբերություն ունենալ։ Նկատում է, սննդի բիզնեսը ամենադժվար բիզնեսներից է, բոլորին պետք է գոհացնել, ասում է նա։ Ես ասում եմ սկզբից, որ խանութը բացեցին 4 տարի առաջ, ես ու մամաս մոտավորապես 2500 ատ ենք շինում ամեն առավոտ։ Բայց 4 տարի հետո կարամ maybe ասել 5 անգամ էլ ամեն առավոտ։ Դասո maybe about 10,000 վեցից ենք սկսում։ Մինչ 6-ից մինչև առավոտվա 11 աշխատում ենք։ Այդ ընթացքի մեջ մոտավորապես այդքան հելնում է։ Համեցեք Mantle Factory, որ Los Angeles-ի ամենահամով Mantle ուզեք։ Անյա Միրյան, Ամերիկայից այն, Los Angeles։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, հիշեցնեմ, որ մեր հաղորդումներին կարող եք հետևել նաև Ամերիկայից այն Նիկայ Քեջում եւ Facebook-ի էջում։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։